կտրոնով կտրեց։ Ստեղ իր բրենդն է կնիքվում, իր լոգոն է։ Այս սա է։ Այ այստեղ կնիքով Ավտոպորտրետ, հա, կարելի է ասել, նման է։ Իր ստեղծած լոգոն է։ Դու նկարչական դպրոցման գնացել ես։ Հա, պրոֆեսիոնալ կրթություն է ստացել եւ 2 տարեկանից է նկարում, նկարչական դպրոց էլ է գնացել, Տիկին Սուսաննա Մկրտչյանի գեղագիտական կենտրոնում է սովորել, այնտեղ ընկեր Գևորգը, ընկեր Լարիսան, ընկեր Սուսաննան իր ուսուցիչներն են եղել։ Հետո ակադեմիա է ընդունվել շատ բարձր բալերով, այնտեղ ուսանել է, այ չեմ, այս պահին քո ուսուցիչը, դասախոսի անունը, նկարչության դասախոսը։ Բոլորը դասավանդել են, կուրսի ղեկավարը։ Սուսաննա Մկրտչյանը։ Չէ, բայց քանդակ սովորել է Կոշտոյան Զավենի մոտ, ոչ որպես քանդակի կուրս, այլ ուղղակի սովորել է իր մոտ, վարպետը իրեն շատ բան է սովորեցրել։ Կոշտոյան Զավենն է մեր Գյումրի, вообще մենակ Գյումրիում չի, Հայաստանի լավ բաներից է։ Ու մեր կողմից շատ սիրված ու հարգված մարդ է։ Իր մասին ես հաղորդում անպայման պիտի անեմ։ Ես էլ մեր կողքիսոն եկա։ Ավարտել է ակադեմիան, պրոֆեսիոնալ կրթությունը ստացել է, սովորել է նաև խեցեգործություն Իտալիայի հյուպատոսարանին կից արվեստանոցում։ Անտոնիոյի։ Հա, Անտոնիոյի մոտ, ու հիմա էլ լավ բարեկամներ են իրենք։ Հա, Անտոնիոյի հետ էլ պիտի ինտերվյու անեմ իմիջիայլոց։ Գոհարին շատ լավ ինքը գիտի ու շատ սիրում է Հա, Գոհարին։ Ստեղ է միթե ինքը։ Կարծեմ թե ստեղ է, կարծեմ թե։ Հա, Նոր տարվանից հետո կազմակերպենք մի հատ։ Կարելի է 3-ով, 4-ով դաժե մի հատ բան անել, չէ՞։ Այդպես, ու որոշեց, որ ինքը իր հիմնական ու սեփական բիզնեսը պիտի ունենա, ու հայրս այդ գործում իրան շատ, շատ, շատ օգնել է։